մենք այսպես ասած կարելի ասել տոհմիկ հուշարձանի պահապաններ ենք։ Նույնիսկ եթե սկսեմ այն փաստից, որ իմ պապը Մանուկբիձեն, այսպես էին կոչում իրեն, Խրիմյան հայրիկի բյուրականում գտնվող ամառանոցի վերակացուն էր 1900-ից 1917 թվականներում, արդեն պարզ կլինի։ Եվ նույնիսկ ինքը այնքան սերտ կապերի մեջ էր Հովհաննես Հովհաննեսյանի հետ, բանաստեղծ Հովհաննես Հովհաննեսյանի հետ, որ նույնիսկ իր լուսանկարը փակցված է Հովհաննես Հովհաննեսյանի տուն թանգարանում և կոչվում է Մանուկբիձեն Հովհաննես Հովհաննեսյանի որսորդության ընկերը։ Ինչևիցե դրանից հետո մեր հուշարձանապահպան գործունեությունը սկսվում է, նոր սկսում է շարունակվել 1936-40 թվականներից, երբ որ Հոսեփ Օրբելին այս շրջանում պեղումներ էր կատարում Ամբերդ ամրոցում։ Իմ հայրը այս թվականներին, 36-40 թվականներին Հոսեփ Օրբելու հետ միասին մասնակցել Ամբերդում իրականացող պեղումներին։ Այնուհետև երկար տարիներ մինչև իր կյանքի վերջը հայրս եղել է Ամբերդ ամրոցի պահապանը, հուշարձանի պահապանը, որից հետո գործը, այս հուշարձանապահպան գործը հորիցս, հայրիկիցս վերցրել եմ ես, շարունակել եմ ես, նախ լինելով բյուրականի համայնքի, այդ թվում նաև Ամբերդ ամրոց հուշարձանների պահապան, և հետո էստաֆետը փոխանցել էի տղայիս Սիրակ Մանուկյանին, որը մի տարի աշխատեց Ամբերդ ամրոցի վարիչ։ Ներկայացնելով այս պատմությունը համառոտակի, ես ցանկանում եմ ուրեմն ներկայացնել, որ դա երբևիցե որևէ առավելություն չի տալիս մեզ բացառությամբ հպարտությունից։ Միևնույն ժամանակ ասեմ, որ այս կապը հուշարձանապահպան գործի հետ մեզ ավելի շատ պարտավորեցնում է և ստիպում է շատ ավելի պատասխանատու կերպով մոտենալ հուշարձանների պահպանության խնդիրներին, այդու նաև Ամբերդ ամրոցի պահպանությանը։ Ոչ միայն պահպանությանը, այլ ես կասեի նաև մենք շատ թողանպա գորգոր չհնչի մեր կողմից, շատ մեծ ներդրումներ ենք կարողանում կատարել, ներդրումներ ենք կատարում կոնկրետ Ամբերդ ամրոցի առումով։ Մոտ 20-25 տարի մենք մեր սեփական ուժերով մաքրում ենք ձյունից Ամբերդ ամրոց տանող ճանապարհը։ Բազմաթիվ գերատեսչություններ գնալով, բազմաթիվ դռներ թակելով կարողացել ենք մոտ 1500 մետր հեռավորությունից էլեկտրականություն բերել ամրոց, հուշարձան, և այսօր պետությունը, որ այդ տարածքում իրականացնում է լուսավորման աշխատանքներ, փաստորեն հույսը, կարելի ասել, մեր բերած հոսանքն է, որ մենք պետք է պետությանը Ամբերդ ամրոցին ենթաբաժանորդ հնարավորություն տանք դառնա, որպեսզի մեր կողմից տրամադրվի էլեկտրականություն, այլ լուսավորությունն ապահովելու համար։ Ինչևիցե շատ այսպես սրտացամորեն ենք մոտենում ամրոցին, բայց չգիտես ինչու, կոնկրետ ասենք, տեսեք, ճանապարհի բացել է, որ մենք մեր միջոցներով ճանապարհ ենք բացում, որպեսզի կարողանան այցելուներ այցելել ամրոց, ասում եմ, ուրեմն պիտակավորվում է, որ ճանապարհն ենք փչացնում, կամ չգիտեմ, մեր բիզնես նպատակների համար ենք այդ ճանապարհը բացում, այո, նաև մեր բիզնես նպատակների համար, բայց նախ և առաջ դրանով նպաստում ենք, որպեսզի հուշարձան այցելուների թիվն ապահովենք, և եթե մենք ճանապարհը չբացենք, պատկերացրեք, մայիսի վերջին նոր հնարավոր կներ, որպեսզի զբոսաշրջիկներն այցելեին ամրոց։